Կարծում եմ, այս բարային համակարգը, այսինքն նպատակը մենք դնում ենք ոչ թե քաղաքացուն տուգանել, ինչպես վարչապետն է ասում, քաղաքացին է տուգյանքի մածերալ չպետք է լինի։ Պարբերաբար խախտում է, ինքը կզրկվի վարորդական իրավունքից, այսինքն մեր նպատակը իրեն կարգազանց վարորդներին հանել երթևեկությունից։ Այսինքն մեր նպատակը ոչ թե բյուջե գումար լցնելն է, համամիտ եմ ձեզ հետ, միգուցե 10 տարի առաջ, եթե ասենք 30,000 դրամ էր կարմիր լույսի դեպքում, հիմա մի փոքր ավելի էսպես հա, տնտեսական աճ եւ այլն կարելի է դարձնել 100,000, բայց եթե մեր ի սկզբանե նպատակը այն է, որ այդ կարկազանց վարորդը կարմիր լույսի տակով չանցնի, նախընտրելի է կարծում եմ իրեն պարզապես վարորդական իրավունքից զրկել եւ ինքը ըստ էության էլ ոչ 100,000-ով կանցնի այդ կարմիր լույսի տակ, ոչ էլ 30,000-ով։ Թեև այդ տարբերակն էլ է քննարկում, այո, ասում եմ, առաջարկ կար, որ ավելացնել արագաչափեր։ Այս պահի դրությամբ Սարալանջյան հայտնի փողոցը նեղ հիշում եք, որ 40 կմ/ժ եւ արագաչափեր կար։ Ինձ ստորագրահավաք են կազմակերպել այդ տեղի բնակիչները եւ դիմում են ինձ։ Ես պետք է փոխանցեմ քաղաքապետարան եւ ոստիկանություն, իրենք խնդրում են այդտեղ վերականգնել արագաչափերը, որովհետեւ ասում են, սա մեզ համար, պարզապես մեզ, մեր երեխաների համար կյանքի եւ մահու հարց է։ Հանել եք 40 կմ/ժ եւ արագաչափներ չկա, հիմա այնտեղ ասում են, ինչպես ուզում են երթևեկում են, թեև այնտեղ մի հատված կա, որ 4 այդ պարկած ոստիկաններից կա, բայց դրանից անցնելուց հետո կրկին այդ արագությունը մեծացվում է։ Ես կարծում եմ, որ ժամանակին էլ այդ փողոցը ստանդարտների բոլոր խախտումներով է կառուցվել, որտեղ այդ նեղ ճանապարհ եւ երկու կողմանի երթևեկություն հենց մարդ տանից դուրս է գալիս, անմիջապես հայտնվում է փողոցում։ Սա ստանդարտներ է, բայց այն ինչը, որ արդեն ունենք, կարծում եմ, դա երկարաժամկետ կտրվածով կարող ենք մտածել, թե այդտեղ ինչպես փոխել, բայց հիմա այս քաղաքացիները պահանջում են, ես իրենց հետ համակարծիք եմ, բայց պետք է հասկանանք, սա լուսման տարբերակ կլինի, թե ոչ, որովհետև արագաչափերը ցավոք սրտի, այսօր հա բջջային հավելվածներ եկան, քաշում ես հեռախոսիդ մեջ, միացրած վարում ես, ինքը քեզ 500 մետր առաջ զգուշացնում, որ այստեղ կա արագաչափ, այդ վարորդը շատ հանգիստ այդտեղ դանդաղեցնում է արագությունը եւ շարունակում է։ Դրա համար այդ գիտակցությունը պետք է փոխվի։ Մենք մի փոքր չնշեցինք, նախատեսում ենք նաեւ սոցիալական գովազդների միջոցով, որը շատ ազդեցիկ է երբեմն, երբ նայում ենք այդ եվրոպական երկրների գովազդները, իրենք բավական ազդեցիկ են, եւ այդ սոցիալական գովազդների կրթական ծրագրերի միջոցով պետք է իսկապես այդ քաղաքացիների մոտ այդ գիտակցությունը պետք է գա, այո, ես միշտ դա ասում եմ, որ պատժգամբում կանգնած իր տան պատժգամբում կանգնած քաղաքացին, երբ տեսնում է կարկազանց հարբած վարորդի, ինքը պետք է ապահով չնի, որ ադելավ ես տանը պատժգամբից եմ, ինքը պետք է հասկանա, որ այդ վարորդը իր ընկերների, իր երեխաների, իր ծնողների համար պոտենցիալ վտանգ է ներկայացնում, եւ ինքը պետք է անտարբեր չլինի եւ պետք է մասնակից լինի այդ անվտանգության բան։ Հա, այդ խստացումների առումով, տեսեք, Սիսակը նշեց, որ խստացումները տուգանքի տեսքով, բայց խստացումը կարելի է անել բալերի տեսքով։ Օրինակ, ազգային ժողովում ես առաջարկել եմ հանդիպակաց դուրս եկողներին 5-6 բալ միանգամից հանել, նույնը կարելի է խստացնել կարմիր լույսը, իսկ քարփացներին միանգամից զրկել, էլի։ Այսինքն խստացումը պարտադիր չի գումարային լինի, այս դեպքում կլինի բալային, ու 5-6 բալ եթե հանդիպակացից հանեցին, հա, դեսակավոր ծևեր խստացնելու է, միայն գումարը չէ, երբ որ երտաս օրինակ համար տուն խախտում արես եւ երտաս մի շաբաթ 10 տիարակվիս, այդ էլ ա եղել, տենց առաջարկել ա եղել, տենց առաջարկել ա եղել, Սևանի ափը մաքրել կամ ասենք Արշակունյաց փողոցում դեղին ժիլետներով դուրս գալ ու մաքրել Արշակունյաց փողոցը, տենց առաջարկ եղել ա, ու եթե դա ընդունվի, դա բավականին ցանկացած ստուգանքից լավ բան ա իրականում, չնայած ես չգիտեմ դա կընդունվի թե չէ։ Իսկ այդ application-ների այդ հեռախոսի, որ Սիսակը նշեց, որ նշված է արագաչափերը, իրականում քաղաքում դա չեն միացնում, որովհետև քաղաքում ցանկացած տեղ ինքը ծնկծնգում է, էլի, այդ application-ը, բայց հա, եթե կարաս, եթե կարաս, բայց ամեն դեպքում երևի արագաչափը տեղ պետք է։ Այդ վարորդականների հավաքել քննություն հանձնելը դա անիմաստ բան է, որովհետև եթե 5 տարեկան, 6 տարեկան երեխան, որ արդեն խոսալ գիտի, իրականում գիտի, որ կարմիր լույսի տակ անցնել չի կարելի, ցանկացած վարորդ գիտի, որ այդ հանդիպակաց երկու գիծը անցնել չի կարելի, այսինքն վարորդականները հավաքել, նորից վարորդականի քննություն տալ, այդքան բյուրոկրատիա սարքելու, ընդհանրապես այդ խախտող վարորդները 5-ից 10% են, ինչի՞ պետք է այդ 90% ժամանակ ծախսեն, պետությունը այդքան գումար ծախսի, որ այդ քննությունը նորից հանձնեն, անիմաստ է, կրկնում եմ, անպատժելիություն է տիրում, դրա համար է այս վիճակն է։ Բոլորն է գիտեն, որ հանդիպակաց անցնել չի կարելի, կարմիրի տակ անցնել չի կարելի, ու հարբած վարել չի կարելի։
Իսկ այդ 3D-ին, ճիշտն ասած, ես վախենում եմ այդ 3D բան այդ անցումներից, որովհետև ես չգիտեմ ինչ ռեակցիա կլինի, որովհետև կարծում եմ մի քիչ իրոք վտանգավոր բան է։ Ես անդրադառնամ 3D, հա, 3D-ն իրականում ինչ է։ Ասեմ, որ այսօր եվրոպական երկրում փորձը արվել էր, բայց դուրս են հանում դա, որովհետև դա հանդիսանում է նաև բավականին վտանգավոր վարորդի համար։ Տեսեք, մենք այսօր խոսացինք զեբրաների մասին, որին ականատես եք, բարձրացված զեբրաները, չէ՞, բայց ինքը ըստ ստանդարտի նաև կա զգուշացնող նշաններ, այսինքն վարորդը տեսնում է, որ կա արեստական խոչընդոտ ճանապարհին եւ արդեն իսկ սկսում է դանդաղեցնել, որպեսզի մոտենա զեբրային բարձրացված հատվածին, որը արեստականորեն դանդաղեցնում է մեքենան։ Հիմա տեսեք 3D-ի դեպքում վարորդը չի տեսնում դա եւ մոտենալուց ինքը կարող է պատկերացնել, որ այդտեղ խոչընդոտ է և ամիջապես արգելակի, որը կբերի ավելի վթարային իրավիճակի։ Դրա համար կարծում եմ, տեսեք, կա միջազգային փորձը եւ կա լավագույն փորձերը։ Այսօր մենք ասեմ երևի սա որպես տեղեկատվություն, մենք այսօր աշխատում ենք միջազգային կազմակերպությունների հետ, հայտնի, որպեսի նորմերքի մեջ կատարենք փոփոխություն եւ պիլոտային փորձարկումներ ենք անում։ Օրինակ հիմա սկսել ենք մենք բանից Գյումրիում, գիտեք, ով որ եղել է Գյումրի, Նժդեի հրապարակը, բացարձակապես կարգավորված չի։ Եվ հիմա ոչ ստանդարտային լուծումներ ենք տալիս, լուծումներից մեկը այդ կալցիվոյի վրա ուղղորդումն է տրանսպորտի։ Այսինքն որ խոսում ենք մեր հերթը, հայկական հերթը դա այդ բանն է, հա, այնպես ուղի շրջանաձև հերթն է, այդ դրանից խուսափող։ Այսօր այդ միջոցը կիրառում է բոլոր տեղ, անգամ Վրաստանում է սկսել կիրառվել։ Մենք ցավոք չունենք։ Նույնը տեցիկ ռուգի մոտ, այդ ասենք կալցիվոյները հիմա փորձելու ենք փոխել, պիլոտային նաև փորձենք, հետո ստանդարտում փոփոխություն կատարենք, բայց համենդեպս եկեք էլի հիշենք, երբ որ մենք ասում ենք դպրոցի մոտ արագությունը դնենք 40, ասենք թե գերազանցեց այդ 40-ը, մենք դնում ենք 40 արագ, կներեք, արագաչափ, հա, որպեսզի 40-ը պահպանվի, ասենք որ չպաշտպանեց 40-ը, ավարտին ուղակի տուգանվում է, ճիշտ է, բայց եթե մենք դնում ենք դա դպրոցի մոտ, եթե ինքը գերազանցեց, այդտեղ կարա վթար լինի։ Այսինքն էլի մենք եկեք մտածենք դրա մասին, որ մարդը կարա սխալվի։ Կարողա չի սխալվում, ուղակի տենց է քշում։ Եվ ինքը ասենք, չգիտեմ, իրան չի տակում վարորդականը իրա, որտեղ ինքը հետո վարորդով կարա երթևեկի մի 6 ամիս հետո ստանա իր վարորդականը։ Բայց երեխան կարա զովի։ Դրա համար կան արեստական խոչընդոտներ։ Եթե գտնում եք, բայց դա չպետք է խոչընդոտի երթևեկության, օրինակ որ բերեցի Կարշակունյանցի օրինակը, հա, այսինքն եթե արագությունը այդտեղ պետք է տրաֆիկ այնենց անցնի, որ պետք է հոսքը ապահովի, դու չես կարող դնել արեստական խոչընդոտ, բայց նաև դու պետք է ապահովես, որ այդտեղ անցում չլինի բացարձակապես։ Այսինքն մեր մոտեցումը պետք է լինի այդ տեսակետից, սա շատ կարևոր է։ Մենք այսօր փորձում ենք տուգանենք վարորդներին, բայց դրանով հարցը լուծվելու է ընդամենը 10-15-20%-ով ամենաառավելագույնը, ամբողջությամբ հարցը չի լուծվի։ Այնինչ վթարը տեղի ունեցավ գազելի հետ կապված, չէ՞ որ եթե գազը կարգավորված կներ գազային բալոնը եւ դա լիներ ասենք տեղին ամեն ինչը ճիշտ, ասենք բանը չէր լինի, կրակը չէր լինի, դեպ գազա բալոնների խնդիր չկա, բանաբարանցման դուրս են եկել բանը։ Այդ վերջին դեպքի հետ կապված, տեսեք, շատ կարճ ասեմ, այնտեղ ճանապարհները այդ հատվածում գոնե իդեալական էր, գծանշանները կար, նախքան կամուրջ հասնելը շատ մեծ գրված է 50 կիլոմետր ժամ արագություն, այսինքն այն ինչը որ պետությունը գոնե պարտավորված է անել, այդ հատվածում գոնե կա, բայց եղավ այդ ցավալի վթար, այսինքն այստեղ մենք պետք է հասկանանք խնդիրը ինչն էր։ Միգուցե տեխնիկական անսարքությունները դեպքում պետք է հասկանանք, թե այդ տեխասմոտր կոչված ինչպես պետք է անել։ Կա առաջարկ, օրինակ Մհեր Գրիգորյանի կողմից, դա ինչպես կարծես թե Ռուսաստանում այդպես պատվիրակել ապաներին, այսինքն եթե ապան քո մեքենան ապահովագրում է, ինքն էլ պետք է տեղ զնումը իրականացնի։ Միգուցե այդտեղ վարորդի խնդիրներ, սա էլ իմ ասած են, հա, այդ կրթական դաստիարակչական, որովհետեւ ուզում ասեմ, այն ինչը որ պետք է ճանապարհին լիներ, այսինքն կար այդ գծանշանն է, կար ճանապարհներ էր նորմալ, արագության սահմանափակման նշանն էլ կար։ Այսինքն տեսակները, որ ծծումա մի արեք այսպես, օրինակ, այսինքն այդպես վարորդների ոչ կանխարգելես, այսինքն եթե միայն փոքր ճիշտ ասած, մենք մի հատ առաջարկ արեցինք վարչապետի մոտ, որ ապան կապենք բալերի հետ, բալային համակարգի հետ, այսինքն եթե մարդը այս տարի, ասենք, այնքան խախտում արե, որ համարյա կորցնելու էր իր վարորդականը, իր ապան, ասենք, թող լինի 2 կամ 3 անգամ, կարևոր չի, թանկ լինի, դա էլ է կանխարգելի, այսինքն մենք ոչ միայն գնացել ենք այն առաջարկները, որ պարժել բան անել,
պետք է այդ բալային համակարգը, ենթադրում եմ, չգիտեմ, դա օրենսդրական փոփոխություն է պետք թե ինչ, ԱՊԱ-ի հետ կապել, այսինքն ես պայդերության պապան ինչ է, մանուս այդ բոնուս մալուսը ինչ է, այդ համակարգն է, որը որ ասենք մենակ վթարների հետ է կապված, այսինքն վթարը եղավ, մի փոքր խազեց այդ մեքենայի ուրիշ մեքենային, ասենք այդ մեքենայի մարդու ԱՊԱ-ն թանգանում է, բայց ավելի էֆեկտիվ կլինի, եթե ասենք շատ խախտում անող վարորդը, ով պոտենցիալ ավելի շատ վթարածին վարորդը, իր ԱՊԱ-ն պիտի թանգ լինի։ Այսինքն կարծում եմ այդ առաջարկն էլ մենք կքննարկենք այդ հանձնաժողովի շրջանակներում։